իրավական շաբաթ։ Աշխատանքային գրքույկները անցյալի վերաբրուկ են և գրեթե չեն կիրառվում։ Մասնագետները աշխատանքային օրենսգրքում փոփոխություններ կատարելու նախագծի մասին։ Ինստիտուտ, որն անուղակիորեն լուծում է արդարադատության համակարգի առջև ծառացած մի շարք խնդիրներ, մասնագետները համաներման մասին և ոչ միայն, բանտերի գերբնակեցման ու պայմանական վաղաժամկետ ազատման համակարգի խնդիրները մեկ դիտանկյունից։ Աշխատանքային օրենսգրքում փոփոխությունների և լրացումների մասին նախագիծ նորեր առաջ արժանացել է կառավարության հավանությանը և ուղարկվել է ազգային ժողով։ Այս նախագծով առաջարկվող փոփոխություններից մեկը վերաբերում է աշխատանքային գրքույկները կիրառությունից դուրս բերելուն։ Աշխատանքային գրքույկը այսօր արդեն եղած հնարավորությունների պարագայում դարձել է ուղղակի անիմաստ փաստաթուղթ, որը վարվում է և ավելորդ ծանրաբեռնում է և աշխատողին և գործատուին։ Թադևոս Ավետիսյանը նշում է, որ դեռևս 2004 թվականից ներդրված է անձնավորված հաշվառման համակարգ և աշխատողները տարեկան առնվազն 1 անգամ կարող են դիմել ֆինանսների նախարարության և անվճար ստանալ իրենց աշխատանքային գործունեության վերաբերյալ տեղեկանք։ Փաստաբան Հունան Տեր-Վարդանյանը աշխատանքային գրքույկը համարում է անցյալի վերաբրուկ, որը ներկայումս գրեթե չի կիրառվում։ Բացի դրանից, նաև աշխատանքային գրքույկը լուրջ խնդիրներ առաջացնում անձնական տվյալների պահպանության հետ կապված, որովհետև չնայած աշխատանքային օրենսգրքում նախատեսում է, որ աշխատանքի լուծման հիմքը կարող է աշխատանքային գրքույկում նշվել աշխատողի պահանջով, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ աշխատանքային գրքույկը միշտ գտնվում է գործատուի մոտ, մեծ է ռիսկը, որ գործատուն պարզապես աշխատանքային գրքույկը լրացնելուց կնշի նաև աշխատանքային պայմանագրի լուծման հիմքը։ Իսկ աշխատանքային պայմանագրի լուծման բազմաթիվ հիմքեր կան, որոնց պայմաններում բավականին տուժում է աշխատողի հետագայում աշխատանք գտնելու հնարավորությունը։ Ներկայումս քիչ են նաև դեպքերը, երբ աշխատանքի տեղավորվելու կամ ավելի բարձր կենսաթոշակ ստանալու համար կեղծվում են աշխատանքային գրքույկները, դրանցում նշվում են իրականությանը չհամապատասխանող տվյալներ։ Հետևաբար շատ դեպքերում այդ թվում և գործատուները, և պետական մարմինները տարբեր իրավունքներ իրացնելուց այս կամ այն ձևով, միևնույնն է, նաև օրենսդրությամբ սահմանված դեպքերում դիմում էին արխիվային տեղեկանքներին, դիմում էին նորից իմ կողմից նշված անձնավորված հաշվառման համակարգում ներառված տեղեկատվությանը։ Օրինագծով առաջարկվող մյուս կարևոր փոփոխությունը վերաբերում է մինչև 14 տարեկան երեխաների աշխատանքային հարաբերությունների կարգավորումներին։ Մեր օրենսգրքով, գիտեք, 14-ից 16 տարեկան երեխաների աշխատանքի համար պահանջվում է ծնողների համաձայնություն և այդ ձևով կարող են ներգրավել աշխատանքային հարաբերություններում, իսկ աշխատանքային տարիքը 16 տարեկանն է, որի դեպքում անձը արդեն ազատ կարող է տնօրինել իր աշխատուժը և մտնել աշխատանքային հարաբերությունների մեջ, իսկ մինչև 14 տարեկան երեխաների աշխատանքի հետ կապված կարգավորումներ չկար, և սա մեկ, որ ամբողջական կարգավորումներ ենք տվել։ Օրինագծի համաձայն մինչև 14 տարեկան երեխաները ծնողի կամ խնամակալի թույլատրությամբ կարող են ստեղծագործական աշխատանքով զբաղվել թատրոնի, կինոյի, կրկեսի և հեռուստատեսության ոլորտներում։ Նախատեսվում է որոշակի երաշխիքներ նաև երեխաների աշխատանքային իրավունքները կարգավորելու համար, կոնկրետ աշխատաժամանակի տևողությունը, մեկ օրվա առավելագույն ժամերը աշխատանքի, ինչպես նաև շաբաթվա ընթացքում աշխատանքի առավելագույն տևողությունը։ Բավականին ծավալուն այս նախագծով նաև այլ փոփոխություններ ու լրացումներ են առաջարկվում, որոնք ընդհանուր առմամբ դրական են գնահատվում։ Մասնագետների խոսքով դրանք ընդունվելու դեպքում կունենանք առավել որակյալ աշխատանքային օրենսդրություն։ 9 համաներում Հայաստանի անկախացումից ի վեր բավականին մեծ թվով համաներման ակտեր մեր պետության համար։ Համընդհանուր ներման մարդասիրական քայլը Ռոբերտ Ռևազյանը դիտարկում է արդարադատության ոլորտի մի շարք խնդիրների լուծման ենթատեքստում։ Հենց արդաքինը վաղաժամկետ ազատման ինստիտուտի չգործելն է մեր մոտ։ Ըստ ուցիամ մենք համաներմամբ փորձում ենք լուծել այն խնդիրը, որը տարիների ընթացքում կուտակվում է վաղաժամկետ համակարգ ԽԻ ազատման ինստիտուտի չգործելու պատճառով։ Շուրջ կես տարի արտադրության նախարարությունն ուսումնասիրում է բաժից պայմանական վաղաժամկետ ազատման ինստիտուտի միջազգային փորձը, իրավական ակտերը խորհրդակցում ոլորտի մասնագետների ու հասարակական կազմակերպությունների հետ։ Արդեն իսկ կատարվում են համակարգի բարեփոխման աշխատանքներ։ Արդեն պատրաստել ենք համապատասխան օրենսդրական փաթեթ և օրենքի փոփոխություն, օրենքներում փոփոխություն և համապատասխան կառավարության որոշումներում փոփոխություն։
որը կբարելավի այս պայմանական վաղակետ ազատման համակարգը, հստակ սահմանելով հստակ չափանիշներ պայմանական վաղակետ ազատման, որը թույլ կտա և դատապարտյալին, և քրեակատարողական հիմնարկին հստակ պատկերացում ունենալ, թե որ չափանիշներին համապատասխանող դատապարտյալները պետք է պայմանական վաղակետ ազատման ինստիտուտի գործադրմամբ ազատվեն պարջից։ Հաստաբան Ռոբերտ Ռավազյանը մի խնդրից անցնում է կատարում մյուսին, համաներում այսօր ծառայում է նաև բանտերի գերբնակեցման հարցը լուծելու նպատակին։ Եթե մենք նրանք կտեսնենք, որ համաներումը կիրառելուց հետո կտրուկ գերբնակեցումը կարծես նվազում է, հա, արդեն մեղմում ենք այդ իրավիճակը, թե վելի ասեմ, մենք ամբողջությամբ չենք ձերբազատում դրանից, ԿԿՀ-ներ կան, որ դեռ կշարունակեն գերբնակեցված լինել։ Բայց փորձը ցույց է տալի, որ որոշ ժամանակ անց արդեն նույնիսկ ամիսներ հետո, մի տարի հետո նույն իրավիճակն է։ Գերբնակեցման խնդրի լուծման ուղղությամբ արդեն իսկ քայլեր կատարվել են, պնդում է Օրտադրության նախարարի տեղակալ Սուրեն Քրմոյանը։ Մասնավորապես շահգործման է հանձնվել Արմավիր քրեակատողական հիմնարկի առաջին մասնաշենքը, նախատեսված 400 դատապարտյալների համար։ Մինչև տարվա վերջ շահգործման կհանձնվեն 800 դատապարտյալների համար նախատեսված մասնաշենքերը, ուսադեռ ամենը չէ, ըստ նախարարի տեղակալի պրոբացիոն ծառայությունը նույնպես իր վրա կվերցնի խնդրի լուծման բեռը։ Այդուհանդերձ պարոն Քրմոյանը չի կարծում, որ համաներումը բանտերը թոթափելու գործիք է։ Դա բացառիկ գործիք է, բացառիկ հնարավորություն է օրենսդրական, և բացառիկ ինստիտուտը մենք չենք դիտարկում ուղղակի, որ համաներում կիրառենք, որպեսզի քրեակատարողական հիմնարկները համանարման հետ ընդհանրություններ ունեցող մյուս ինստիտուտը ներումն է։ Եթե առաջինի դեպքում պատժից ազատվում են մի խումբ անձի, ապա ներում շնորվում է անհատներին, որի արդյունքում կարող է վերացվել անձի դատվածությունը կամ էլ այն փոփոխվել։